Բարև բոլորին, այսօրվա վիդեոն այսպես է լինելու, ես լրագրող Պողոս Մուկուչիկն եմ։ Այո, ինչպես տեսնում եք, Սարգիսը շատ վատ է կառավարում, մեկ ամիս անց արդեն տեսնում ենք չէ քաղաքի վիճակը։ Չեմ հասկանում ինչ է կատարվում այ այստեղ։ Հələ տեսնենք փոսերը, մտնենք Սարգիսի մոտ։ Ո՞վ է մտել։ Ես եմ, արա դուռ մտ։ Բարև, արա։ Արա կգնաս ուրիշին կասես, ինչ Ինչ ես, ոնց ես կառավարում իմ գյուղը։ Էդ քո գյուղը չի։ Հաջող լավ։ Մի հատ հաջող էլ չի ասում, ինչ գյուղապետը։ Ժողովուրդ, իմ կոչն է, բարև ձեզ, բարև գյուղացի, կանգնիր, կանգնիր, գյուղացի, գյուղացի կանգնիր, բարև գյուղացի։ Այո, բարև։ Ինչպե՞ս ես։ Շատ վատ եմ, ինձ Սարգիսը մեր գյուղի գյուղապետ է, ահավոր վատ եմ։ Ինձ ոչ մեկ չի հավատում, նորից բարև քեզ։ Բարև։ Ինչու է քաղաքը տես վիճակում, մի հատ գնա սաղին ծեծի։ Ճանապարհներն այնքան վատ են, քանդտված, մենակ իրա տունն ա, որ սաղ սաղամատ, հələ ստեղ, վայ Աստված։ Աստծո եմ կանչում, որ հին գյուղապետը լինի, Սամվելը։ Ինչպես գիտենք, Սարգիսը բերել էր այլ երկրից, այլ երկրից, այլ գյուղից մարդիկ, այսպես, էս ինչ հաստ է կատարում, էս ինչ ա, էս ինչ քանդրտվածություն, էս ինչ ա, Սարգսին անպայման պիտի կալանավորել, դախ կոչ անենք, որ Սարգսը գյուղապետի կոչումից փախնի, գա մեր սիրելի գյուղապետ Սամվելը, ինչպես երգում է հնչում. Սամվելը դարձավ գյուղի գյուղապետ, որովհետև նրան ընտրեցին։ Հələ իր Սամվելի սարքած ֆերման. Ո՞վ ես դու այ տղա, որ դու քանդում ես իմ մեր գյուղապետի սարքածը։ Ես հիմա նրան հարիֆի տեղ կդնեմ, դա շատ հարիֆ է գյուղապետը այս պահ, և կասեմ, որ ուզում եմ կազմակերպել միջոցառում, որ քեզ լիքը փող կգա, և կկազմակերպեմ Սամվելի հանրահավաք։ Գնացինք։ Բարև նորից, տղա ջան։ Բարև։ Մեր գյուղապետ։ Ես քեզ կողմից եմ ուզում լինեմ։ Կթողես քո գյուղում կազմակերպեմ միջոցառում։ Այո։ Շատ լավ, ուրեմն ես կկազմակերպեմ այդ միջոցառումը։ Կարող ես հենց գյուղապետարանի կողքն էլ կազմակերպել։ Ես այդտեղ անելու էի, տղա ջան, շնորհակալություն թողնելու համար։ Ժողովուրդ, էս ինչ հարիֆ ա գյուղապետը, որ չհասկացա, որ ես լրագրող եմ և չեմ կարող։ Եվ հիմա սա, ես Սարգսի հետ և գործանողների հետ կհրավիրեմ այստեղ գործանողներին, որ այսպես լինեն այստեղ լիքը մարդ։ Հիմա տեղը որոշենք և սկսենք պատրաստումները։ Տեսնես էս գյուղապետը խի ասես մի քիչ վատ հասկացող։ Բարև գյուղացի, այստեղ հանրահավաք ա լինելու, կգաս։ Շատ լավ։ Անպայման կգամ։ Հասկացա, դե գնա։ Հաջող։ Գնա, տղա։ Մոռացել է, որ դու սամվելական չես, սարգսական ես։ Ռուսի պոչն ես դու բռնե։ Ժողովուրդ, զանգում ենք, ալո, բարև ձեզ։ Ուրեմն ստեղ բերեք հանրահավաքի համար, պատրաստ է արդեն, նայեք ինչքան ժողովուրդ են հավաքվել։ Շնորհակալ ենք, իմ ժողովուրդ։ Շնորհակալություն։ Ալո, Սարգիսն ա զանգում։ Ալո։ Ի՞նչ է պատահել, Սարգիս, զանգահարել ես։ Ոչ մի բան։ Իխ ես զանգահարել։ Սամվել։ Բարև բոլորին։ Բարև բոլորիդ, ժողովուրդ։ Սամվել, բարձր գոռանք, բարձր։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Լավ եք, լավ եք, ապրես գյուղապետը, դու եկար վերջապես, լավ եք, լավ եք, լավ եք, լավ եք։ Էս ինչ ա կատարվում գյուղում, էս ինչ սկանդալ ա։ Ժողովուրդ, դուք ինձ ընտրել եք 12 հոգի, ես չէի պատրաստվում գայ։ Բայց ես նշել եմ վիդեոյում, եթե ինձ ուզենան ես գամ, ես պարտավոր եմ գամ, որովհետև դա ես եմ, ես։ Եվ մենք պետք է վերջը տանք Սարգսի։ Ես խոսք եմ տալիս, եթե ես ընտրվեմ ձեր ոչմով, Սարգսին բանտարկելու ենք բանտում և թույլ չենք տալու, որ նա մեկ վայրկյան տեսնի լույսի ավաղը։ Բանտարկելու ենք կենդանաբանական այգում, մեր կենդանաբանական այգում։ Ընդամենը բանտարկելու ենք 2 օրով, որ նա հասկանա իր սխալը, բայց նրան սա չասեք։ Սարգիսը, մտանք Սարգսի մոտ, գնացինք կանչելու և նրան հայհոյելու։ Չենք հայհոյի, դուք վատ բաներ կասեք։ Տուկ, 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 տուկ։ Մտի։ Բարև, բարև տղա ջան, գյուղապետ ջան, արի հանրահավաք է, քեզ հարիֆի տեղ են դրել, արի գնանք, տեսնենք քեզ են գյուղացիներ ընտրելու, թե ինձ, քո կարծիքով։ Արի գնանք և տես, թե ինչքան են ինձ սիրում բոլոր գյուղացիները։ Ուղղակի հենց եթե դու մտնես ու մտնես իրանց մեջ, իմացի, որ դու սաղ սաղամատ չես լինելու։ Դե գնանք տեսնենք։ Go, go, դու բարձրացի այդ կողմով բեմ, ես էս կողմով, որովհետև դա իմ գյուղացիների ճանապարհն է։ Իմ գյուղացիները կյանքում ինձ հարված չեն տա։ Իսկ քեզ հենց հիմա կարող են հարվածել։ Դա իմ գյուղացիներն են, մի մոռացել։ Դե չենք մոռանա, տեսնենք։ Բարև գյուղացիներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սարգիս ջան, խոսա քո գյուղացիների հետ։ Գնա այդ տղա, գնա, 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 գնա այդ տղա, գնա։ Սարգիս, ինչպես տեսնում ես, ոչ մի գյուղացի չի ուզում քեզ տեսնի բեմի վրա։ Ինչ ես կարել մեր գյուղը, ինչու ես վարը տվել։ Ես ձեզանից չէի Հիմա ես կգցեմ և դուք կծեծեք։ Ծեծեք, մորթեք, սպանեք։ Ես Լավ, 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 շուտ հանեք Սարգսին, չսպանեն գյուղացիները մեր։ Հանեք Սարգսին, հանել են, շնորհակալություն։ Իմ գյուղացիներ, ձեզ հետ եմ, սիրում եմ բոլորիդ, կոչ եմ անում։ Քվեարկեք իմ օգտին, ես կդառնամ գյուղապետ։ Բոլոր ճանապարհները կվերանորոգվեն և այս ամենը շատ լավ է ավարտվում։ Շնորհակալ եմ։ Սարգիսը իրավունք չունի դառնալու գյուղապետ էս գյուղի։ Նա բերել էր ուղղակի ուրիշ տեղից Դուք գյուղացիներ։ ձեր հալը դեռ կտեսնեք։ Թող ինչ ուզում է խոսա հեռուներից, ռիսկ ունի, գա ընկնի ոտքերս, ես նրան չեմ ներելու։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, ինձ այդքան հարգելու, սիրելու, պաշտելու համար նաև։ Ես ձեր կողմն եմ, ձեր Սամվել, ինձ կարճ կարող եք ասել Սամ։ Սիրում եմ բոլորիդ, պաչիկներ եմ ուղարկում բոլորիդ, էլի եկավ սա։ Ինչ ես, խե՞ս եկել, տղա։ Ինչու ես եկել, Սարգիս։ Ինչու ես եկել, խոսա։ Դու ինչ իրավունք ունես հայտնվելու իմ հանրահավաքին։ Ստոպ, ես եկել Ներողություն խնդրի բոլորից։ Ծնկաչով։ Ժողովուրդ ներողություն է խնդրում, ներենք թե ոչ։ Ոչ, ոչ, մի ներեք, ոչ, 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 ոչ։ Դուք ձեր հալը դեռ կտեսնեք, ես գնում եմ։ Գնա, լքիր այս տարածքը, լքիր, ինչքան կարողանում ես արագ։ Եվ քո քույր Լուսինեին ասա, որ չխանգարի ձայնագրության ժամանակ մեզ։ Լուսինե, քեզ կոչ ենք անում, եթե ես դառնամ նորից գյուղապետ, քեզ ձերբակալելու ենք Սարգիսի հետ նույն բանտում, որի հետ ձեզ հետ լինելու են շատ կենդանիներ։ Սիրում եմ բոլոր և ես ձեր մեջ եմ արդեն։ Ես զգում եմ, որ ինձ սիրում եք։ Շնորհակալ եմ։ Շատ եմ սիրում բոլորիդ։ Ձեզ հետ էր Sam Sack Gaming Minecraft Edge-ը։ Եթե հավանում եք այս կոնտենտը, բաժանորդագրվեք և լայքեք, քանզի որ մեզ հարկավոր են։ Մենք արդեն 56-րդ բաժանորդը ունենք, շնորհակալություն։ Ինչպես հասկանում ենք, ես խոսքը այդ որ 55 բաժանորդից լայվ եմ, 50 բաժանորդից լայվ եմ անելու, բայց տեխնիկական խնդիրների պատճառով չի ստացվում լայվ անել։ Շնորհակալություն, դա էր Sam Sack Gaming Minecraft-ը։ Վերջ։ Չես անջատել։ Ոյ։